Բարև ձեզ սիրելի կամավորներ, մենք շարունակում ենք հայերենի օնլայն դասերը։ Շատ ուրախ եմ նորից տեսնել ձեզ։ Այսօր նույնպես մեր դասի թեման շատ կարևոր է։ Օլիվիայի և Սեմի հետ այսօր մենք գնալու ենք խանութ և սովորելու ենք ինչպես գնել հագուստ։ Երբ գնում ենք խանութ և գնումներ ենք անում, հաճախ պետք է քաղաքավարի խնդրել։ We have learned how to make polite requests with the modal verbs կարելի է and կարող եմ. In the next conversation, Sam uses the future tense to make polite requests. Եկեք լսենք ինչպես է նա խնդրում։ Ներեցեք, որ խնդրեմ այս կոշիկները ցույց կտաք։ Իսկ ուրիշ գույնը չունեք։ Չէ, միայն սևն է։ Կարող եմ փորձել։ Իհարկե, համեցեք, այստեղ նստեք։ Սրա մեծ չափը ունեք։ Հա, Որ խնդրեմ հա, կբերեք։ հիմա կբերեմ։ Այս կոշիկների վրա զեղչ ունեք։ Այո, 30,000-ը մինչև 20,000 զեղչվել է։ Լավ, երևի կվերցնեմ։ Այո, շատ հարմար է, հորդ կտամ, որ վերցնեք։ So, to make polite requests, Sam used the verbs ցույց տալ and բերել in the future tense. He said, ցույց կտակ, կբերեք. The future tense is usually used to express a future action which is not planned or will happen supposedly or on some condition. But let's first review how the future tense is formed. To form the future, we need to add the particle que to the subjunctive forms of the verb. For example, the verb berel will have the following forms in the future tense. Ես կբերեմ. Դու կբերես. Նա կբերի. Մենք կբերենք. Դուք կբերեք. Նրանք կբերեն. The verb տալ will have the following forms in the future tense. Ես կտամ. Դու կտաս. Նա կտա. Մենք կտանք. Դուք կտաք. Նրանք կտան. To make polite requests with the future tense, we need to use second person singular and plural forms. Կտաս, կտակ, կբերես, կբերեք. To make his request stronger, Sam used the expression որ խնդրեմ with the future forms. For example, he said, որ խնդրեմ ցույց կտակ, որ խնդրեմ կբերեք. We can use this same expression also with singular forms. Որ խնդրեմ կտաս, որ խնդրեմ կբերես. To practice polite requests with the future tense to buy clothes, let's try the next activity. First, we will review the names of some clothing items. Լսեք և կրկնեք. Վերարկու. Վերնաշապիկ. Շալվար. Ձեռնոց. Գլխարկ. Շարֆ. Sviter. Bluz. Jacket. Gulpa. Pijak. Pachkon. Now,
please use the clothing item and the verb you see on the screen to make a polite request to the shop assistant. As always, you can check yourself after a pause as I say the correct answer. Այս պիջակը կտակ? Այս գուլպան կփոխեք? Այս գլխարկը կբերեք? Այն շալվարը ցույց կտակ? Այն ձեռնոցները կբերեք? Այն պիջակը կփոխեք? Շատ լավ է, ապրեք։ Իսկ հիմա մենք գնալու ենք խանութ Օլիվիայի հետ։ Եկեք տեսնենք ինչ է ուզում գնել նա նույնպես խնդրում է։ Խնդրում եմ, ուշադիր լսեք, ինչպես է նա խնդրում։ Ներեցեք չեք մոտենա։ Գներեք այս վերնաշապիկների ինչ արժեն։ Կոնկրետը արժե 50,000 դրամ։ Գներեք իսկ ինչ գույներ ունեք։ Կապույտ եւ սպիտակ։ Որ խնդրեմ կապույտը չեք տա։ Իհարկե։ Շնորհակալ եմ, իսկ որտեղ կարող եմ փորձել։ Ինչ լավ շալվարներ են։ Գներեք իմ չափսը ունեք։ Որ չափսն եք հա։ Ես 38։ 38։ Իհարկե։ Շնորհակալ եմ, կարող եմ փորձել։ Իհարկե։ Շատ գեղեցիկ է շալվարը, ձեզ շատ սազում է։ Հա։ Բայց ինձ այդքան էլ դուր չի գալիս։ Չեք հավանում։ Չէ։ Իսկ վերնաշապիկը։ Վերնաշապիկը կվերցնեմ, իսկ որտեղ պետք է վճարեմ։ Այստեղ է դրա մարկը կա։ Շատ լավ։ Լսեցիք, ինչպես խնդրեց Օլիվիան? So this time, to make a polite request, Olivia used the negative forms of the future tense. That means that we need to review the negative forms of the future tense too. Let's start. Negative forms of the future tense are formed with the third person singular form of subjunctive and negative auxiliaries. For example, berel. Yes, չեմ բերի. Դու չես բերի. Նա չի բերի. Մենք չենք բերի. Դուք չեք բերի. Նրանք չեն բերի. The verb տալ will have the following forms in the future negative. Ես չեմ տա. Դու չես տա. Նա չի տա. Մենք չենք տա. Դուք չեք տա. Նրանք չեն տա. To make polite request, Olivia used the second person singular and plural forms of negative forms of the future tense. She said, չեք մոտենա, չեք տա, and again we can use the expression որ խնդրեմ to make our request stronger. For example, որ խնդրեմ, չեք մոտենա, որ խնդրեմ, չես մոտենա, որ խնդրեմ, չեք բերի, որ խնդրեմ, չես բերի. Okay, let's practice polite requests with negative forms of the future tense. We are doing the same activity, but this time you are to conjugate the verbs you see on the screen in negative. Let's start. The first one is the model. Այս վերարկուն ցույց չեք տա,
Այս պիջակը չեք տա։ Այս բլուզը չեք բերի։ Այն շալվարը չեք փոխի։ Այն գլխարկը ցույց չեք տա։ Ապրեք, շատ լավ է։ Լավ, հիմա դուք գիտեք, ինչպես կարող եք գնալ խանութ և գնել հագուստ։ Դուք գիտեք նաև, ինչպես կարող եք քաղաքավարի խնդրել։ Իսկ մեր դասը այսօր ավարտվեց, շնորհակալություն և հաջողություն։